Կապետ, նախ ձեր թույլտվությամբ ուզում եմ միանալ բոլորին շնորհակալություններին, որոնք ուղղված են ապրիլի 24-ի առհասարակ նախագծի կազմակերպմանը եւ գեղարվեստական մասի կազմակերպմանը եւ միևնույն ժամանակ ուզում եմ շնորհավորել նաեւ այսօրվա մեդալակիրներին։ Երևան քաղաքում Լեոնիդ Ենգիբարյանի անվան պուրակ անվանակոչելու մասին ղեկավարվելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 12-րդ հոդվածի առաջին մասի 23-րդ կետի դրույթներով Երևան քաղաքի ավականին որոշում եմ առաջինը Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եւ Ագաթան Գևոսի փողոցների Խաչմերուկի անկյունային հատվածի Երևանի կրկեսին հարակից պուրակ անվանակոչելու ՀԽՍՀ ժողովրդական արտիստ, կրկեսի հայ դերասան, մնջկատակ, ծաղրացու, գրող և թատերական ռեժիսոր Լեոնիդ Ենգիբարյանի անվամբ, Լեոնիդ Ենգիբարյանի անվան ուրակ։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակմանը հաջորդ օրվանից։ Տեղեկանք հիմնավորումը ներկայացնում եմ համառոտ հակիրճ մեծ արտիստի Լեոնիդ Ենգիբարյանի ինքնակենսագրությամբ։ Լեոնիդ Ենգիբարյանը ծնվել է 1935 թվականի մարտի 15-ին Մոսկվայում։ Մինչև իր կյանքը կրկեսին նվիրելը Ենգիբարյանը փորձել է մի քանի այլ մասնագիտություններ։ 1952 թվականին ավարտելով միջնակարգ դպրոցը ընդունվել է ձկնային տնտեսության ինստիտուտ, սակայն այնտեղ սովորել է ընդամենը կես տարի, ինչից հետո տեղափոխվել է ֆիզկուլտուրայի ինստիտուտ։ Լեոնիդ Ենգիբարյանը մինչև 1950-ականների կեսերը լավ արդյունքների էր հասել որպես պրոֆեսիոնալ վռնցքամարտիկ։ 1952-1953 թվականների մրցաշրջանում վռնցքամարտի Մոսկվայի առաջնությունում Ենգիբարյանը տանում է 9 հաղթանակ և պարտվում է ընդամենը 1 անգամ։ Արդյունքում իր քաշային կարգում գրավում է 3-րդ տեղը։ 1952 թվականին սկսելով 3-րդ կարգից 1954 թվականին արդեն առաջին կարգային բրոնզկամարտիկ էր։ 1955 թվականին կրկեսային արվեստի պետական ուսումնարանում բացվում է կլոնադայի բաժին և Լեոնիդը ընդունվում է այդտեղ։ 1959 թվականի հուլիսի 25-ին Նովոսիբիրսկի կրկեսում տեղի ունենում արտիստի դեբյուտը։ 1959 թվականին ավարտելով ուսումնարանը գալիս է Երևան և ընդունվում հայկական կրկեսախումբ։ 1956 թվականից Ենգիբարյանը նկարահանվում էր ֆիլմերում։ 1962 թվականին Հենրիկ Մալյանը և Լևոն Իսահակյանը արտիստին առաջարկում են կինոյում խաղալ ինքն իրեն։ Կրկեսի ծաղրածույի մասին ֆիլմը անվանեցին «Ճանապարհ դեպի կրկես»։ 1964 թվականին Պրահայում տեղի ունեցած ծաղրածուների միջազգային մրցույթում Ենգիբարյանն արժանանում է առաջին մրցանակի։ Նա մեծ հաջողությամբ հյուրախաղերով հանդես է գալիս ինչպես ԽՍՀՄ-ում, այնպես էլ նրա սահմաններից դուրս։ Երևանից և Մոսկվայից բացի Լեոնիդը սիրում էր նաև Պրահան, որտեղ չեխ կնոջից ծնվում է իր աղջիկը Բարբրան։ Կրկեսից բացի Լեոնիդ Ենգիբարյանը հանդես է գալիս մնջախաղի երեկոներով, գրում է արձակ ստեղծագործություններ, շարունակում նկարահանվել ֆիլմերում։ Սերգեյ Փարաջանովի «Մոռացված նախնիները», «Նախնիներից տվերները», Ռոլան Բիկովի «Այբոլիդ 66», «Մանեժում պատանեկությունը», Վասիլի Շուկշինի «Վառարան նստարաններ», Թենգիզ Աբուլաձեի «Վզնոց իմ սիրելի համար» և այլն։ Անձամբ արտիստի մասին նկարահանվում են մի շարք այլ ֆիլմեր։ Ենգիբարյանը ստեղծել է մնջախաղի էստրադային թատրոնը, սկզբնավորելով ինքնատիպ նոր ենգիբարյանական ուղղությունը։ Լավագույն ներկայացումներից են «Աստղային անձրև», «Ծաղրածույի տարօրինակությունները»։ Խոհափիլիսոփայական երանգ ունեն Ենգիբարյանի փողոցային ակրոբատ, քայլեր, ողջ և մեռածը, բրոնզկամարտ, «Սիրտը ափի մեջ», «Հովանոց», «Ջութակ», «Լույս ու ստվեր» և այլ մանրապատումներ։ Լեոնիդ Ենգիբարյանը մահանում է 37 տարեկան հասակում 1972 թվականի հուլիսի 25-ին Մոսկվայում, իր դեբյուտից ուղիղ 13 տարի հետո նույն օրը։ Արտիստի գերեզմանը գտնվում է Մոսկվայի Վագան Կևսկը գերեզմանատանը։
2020 թվականի մարտի 15-ին Լեոնիդ Ենգիբարյանը կդառնար 85 տարեկան։ Չի կարելի բարձր պաշտոններ վստահել հումորից զուրկ մարդկանց, ասել է Լեոնիդ Ենգիբարյանը։ Երևան քաղաքում Լեոնիդ Ենգիբարյանի անվան պուրակ անվանակոչելու մասին Երևան քաղաքի ավականու որոշման նախագծի ընդունման առնչությամբ այլ իրավական ակտերի ընդունման անհրաժեշտություն չի առաջանում։ Երևան քաղաքում Լեոնիդ Ենգիբարյանի անվան պուրակ անվանակոչելու մասին Երևան քաղաքի ավականու որոշման նախագծի ընդունման կապակցությամբ Երևանի բյուջեի եկամուտներում եւ ծախսերում փոփոխություններ չեն սպասվում։ Հետգրություն։ Մեծ արտիստի Լեոնիդ Ենգիբարյանի մասին նկարահանված «Ճանապարհ դեպի Կրկես», «Պուտին Արենո» եւ այլ բազմաթիվ ֆիլմերում, բնօրինակ ռուսերեն եւ կրկնօրինակված հայերեն տարբերակներում Լեոնյան ամենուրեք ներկայանում է որպես Ենգիբարյան։ Չնայած այն հանգամանքին, որ խորհրդային միության տարիներին ընդունված էր հայկական ազգանունները ռուսաֆիկացնել։ Ենգիբարյանի կյանքն ուսումնասիրելով եկա հաճելի անակնկալի ինձ համար, ինչը չհիշատակեցի կենսագրությունում։ Իր հայրն ունեցել է 3 կին, յուրաքանչյուրից մեկական որդի։ Լեոնյան կրտսերն էր, իսկ իր ավագ եղբայրներից մեկ Օդեսայում հայտնի ճարտարապետ Միքայելն է, մյուսը հայ անվանի ռեժիսոր, բեմադրիչ, դերասան, ՀԽՍՀ և ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, Երևանի դրամատիկական թատրոնի հիմնադիր Ռաչա Ղափլանյանն է։ Մեծ հույս ունեմ, որ այսօր Երևանի ավականին վերջապես համեստորեն կպատվի մեծ արտիստի վառ հիշողությունը իր անվան պուրակով, իր 85-ամյակի արթիվ, որտեղ շուտով կվերատեղադրվի նաև իր արձանը։ Լեոնյան սիրում էր Երևանը։ Մի անգամ, երբ աշուն իջնելով լեռներից քաղաքի փողոցները դարձրեց շագանակաոսկեգույն, քաղաք եկավ ծաղրածուն։ Չգիտեմ, գուցե նա սիրահարվեց երկարոտեն ու թուխ աղջկան, կամ գուցե դա հեքիաթ է, բայց ճիշտ է, որ նա աչքերում աշնանային անձրևները լի հեռացավ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Անտոնյան, ես կարծում եմ այս ամենը կարելի էր նաև շատ ավելի ուրախ տոնով, որովհետև Լեոնիդ Ենգիբարյանը միշտ ժպիտ է պարգևել բոլորի, միջև այսօր բոլորից ժպիտ է պարգևում և ամբողջ իր կյանքում ժպիտ է պարգևել մարդկանց, այնպես որ համարենք, հա, որ այս ամենը ժպիտով եք ասել և լավ տրամադրությամբ։ Համամիտ եմ։ Շնորհակալ եմ։ Եթե հարցեր կան զեկուցողին, կարծես թե չկան, որովհետև ինձ մոտ պետք է թղթիկներ լինեին, եթե չկան թղթիկներ, ուրեմն հարցեր զեկուցողին չկան, այս դեպքում հարակի զեկուցող մշակույթի կրթության սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սաթինիկ Մկրտչյան, Տիկին Մկրտչյան ջան, համեցեք միկրոֆոնը, ահա։ Մենք այս հարցը քննարկել ենք հանձնաժողովում և իհարկե տվել ենք դրական եզրակացություն, նշելով նաև, որ չնայած որ կորոնավիրուսի այս համաճարակի համավարակի օրերին է տեղի ունենում, հույս ունենք, որ այս փաստը և Լեոնիդ Ենգիբարյանի հանրահռչակումն ու մեծանումը չի կորի այս համընդհանուր նոր ստեղծված իրավիճակում և նաև հույս ունենք, որ սա կլինի առաջինը, բայց ոչ վերջինը իր 85-ամյակ տարեկանի միջոցառումների։ Շատ շնորհակալ եմ, դրական, հա, ոնց որ ասեցիք, դա ես
կարողաբար ստողեցի։ Լավ, շատ շնորհակալ եմ, վստահ եմ, որ հենց այդպես է, Տիկին Մկրտչյան ջան, եթե հարցեր կան հարակի ձեկուցողին, հարցեր չկան հարակի ձեկուցողին, ելույթների համար գրանցվածներ պարոն Ավետիսյան չունենք, հետ դեպքում եզրափակիչ ելույթ, եթե կա պարոն Անտոնյան, էլի չկա, կարելի ուրախ մի երկու բառ ասեք, բայց ես ձեր տեղը կասեմ, լավ։ Եվ եկեք գրանցվենք քվեարկության համար։ Գրանցված է ավականու 46 անդամ, քվեարկենք, ով է կողմ։ Շնորհակալ եմ, դեմ, շնորհակալ եմ, ձեռնպա, շնորհակալ եմ։ Եվ այսպես 44 կողմ 0 դեմ 2 ձեռնպա որոշումն ընդունված է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Անտոնյան։ Ձեր թույլտվությամբ, պարոն քաղաքապետ, ուզում եմ շնորհակալություն հայտնել նախ եւ առաջ Երևանի ավականու իմ հարգարժան գործընկերներին, ձեզ առանձնապես, պարոն քաղաքապետ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մի նախաձեռնության հեղինակի, ով մեկնարկեց մի ստորագրահավաք նույն նախագծի վերաբերյալ, դա Կարեն Նեկոչարյան Ռոբերտի, ուզում եմ շնորհակալություն հայտնել Սոս Պետրոսյանին և բոլոր նրանց, այն մարդկանց, ովքեր քաջալերեցին այս նախագիծը իրականացնելու, բայց բոլոր շնորհակալությունները մեր երևանցիներին են, մեր հայրենակիցները, ովքեր վարպահում են մեծ արտիստի, վառ ու մեծ հիշողությունը։ Շնորհակալություն։